Շուշի եւ Մարդունի ուղություններով հրատարի խախտումներ արձանագրված են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Հայաստանի եւ Հնդկաստանի արտաքին գործոստնախարարները քննարկած են դարաձաշրջանային եւ միջազգային անվտանգության հարցեր։ ՄԱԿ համագարկի միջոցներ կշարունակեն մարդահրավերները հաղթահարելու կարևոր գործիքը լալ Հայաստանի արտաքին գործոստ փոխնախարարը։ Հայաստանի մեջ Ամերիկայի դեսպանատունը դեսանույթով մը ներգայացուց նորանշանակ դեսպան Քրիստինա Քվինը։ Արթուր Թավթյան ոսկյա մեդալ նվաճեց մարմնամարզության առաջին գործիքներու աշխարհի քավացին։ Իրանական կողմը դրամատրված է համագործակցության, գրոսին հանդիպած է Իրանի արտաքին գործոստնախարարին հետ։ Կիև գուզե այս տարի բանակցությունները սկսել Եվրոպական միության ընդհամակցելու շուրջ Զելենսկի։ Ամերիկան 400 միլիոն դոլարի ռազմական օգնություն դրամատրեց Ուկրաինայում։ Բայդեն և Շոլց պատրաստակամություն հայտնեցին շարունակելու բաժանմիջոցներու քաղաքականությունը Ռուսաստանի դեմ։ Էմիրությունների և Իտալիան ռազմավարական գործընկերության մասին հրճագակիր ընդունեցին։ Բաքվի հանրախանութները մեկու մեջ փոխհրացկության հետևանքով գան զոհեր և դուժացներ։